Միան, եթե կորոնավիրուսի, ասենք արտակարգ դրությունը երկարացնելու անհրաժեշտությունն ունի, դա լրիվ ուրիշ իրավիճակ է, որը լրիվ ուրիշ պրոբլեմներ է բերում։ Բայց մեր պլանը հետևյալն է։ Երբ որ մեր պարետատունը իր գործողությունները արդյունավետ իրականացնում է եւ մեր մարդկանց արդեն կոչ են կանում տներից դուրս գալ, մեր պլանը հետևյալն է՝ իրականացնել լայնամասշտաբ, մեծամասշտաբ կապիտալ ծախսեր եւ այդ կապիտալ ծախսերի շրջանառության արդյունքում ստեղծել այդ հնարավորություններ այդ մարդկանց համար, որ իրենց կորուստները որոշակիորեն ետ բերեն։ Եվ երբ որ ասում եք ձեռքերներս մի քիչ ավելի ազատված կլինի, օրինակ այն ժամանակ, երբ որ 2019 թվի մտածում ենք, որ լավ էլ տնտեսական աճի դինամիկա ունենք եւ այլն, նոր կապիտալ ծախսերի թերակատարումներ ունենք, նոր միջոցներ ներգրավելու ռեզոն եւ պատճառ չկար։ Հիմա մեր խնդիրը լինելու է բոլորից, որ կապիտալ ծախսերը նախ բյուջեի մաքսիմալ արդյունավետ իրականացնենք եւ փնտրենք հնարավորություն հələ մի բան էլ ներքին կամ արտաքին միջոցներ ներգրավել, որ լայնածավալ կապիտալ ծրագրեր իրականացնել, ինչա դա տալու մարդկանց, դա տալու մարդկանց աշխատատեղ, դա տալու մարդկանց աշխատավարձ, այդ մարդիկ աշխատավարձ ունենալու դեպքում սրճարան, ռեստորան, խանութ եւ այլն, եւ սկսելու է վերականգնման process-ը։ Այսինքն վերականգնման process-ի մասին մենք պատկերացում ունենք։ Մեր պատկերացումը ծախսելն է, ծախսելն է երկար ճանապարհով, կապիտալ ծախսերի միջոցով, ոչ թե մարդուն տալ ասել, որ այ գնա դու քո հոսանքի փող վճարի, այլ ստեղծել աշխատատեղ, գա աշխատի, եկամտահարկ վճարի, աշխատավարձ ստանա, այսպես փողը հնարավորինս երկար բերի։ Եթե հանկարծ աստված չանի, այս կորոնավիրուսի հետ կապված իրավիճակը երկար շարունակվի, դա ընդհանրապես մի հատ ուրիշ իրավիճակ է, որ պետք է այս մեր պատկերացումները ջնջենք, լրիվ ուրիշ սցենար մտածենք։ Բայց այսօր գիտեք ինչ, մեր բոլոր քննարկումների կոնտեքստը եւ ենթատեքստը հետեւյալն է։ Այսօր էլ ես աշխատանքային խորհրդակցությունների ժամանակ ասել եմ, որ սա մեզ համար հնարավորություն է, որ մենք ֆիքսենք մի զրոյական կետ եւ զրոյական կետից բոլորովին նոր երկիր կառուցենք, բոլորովին նոր հարաբերություններով, բոլորովին նոր տրամաբանությամբ եւ բոլորովին նոր ամբիցիաներով։ Իրականում այո, ես հիմա եթե մի բան ասեմ, կարող է այտենց մի քիչ ոչ ադեկվատ եւ ծիծաղելի թվա, եստեղ մեզ համար տեսնում եմ շատ լուրջ շանս, շատ լուրջ հնարավորություն։ Ուրիշ բան, որ այդ ձեր բոլոր հարցերը պետք է շատ մանրակրկիտ գույքագրել, ամեն հարցի մոտեցման բանաձևը որոշել, համահարթ մոտեցումներ չցուցաբերել, ասել բոլոր վարկերին տալիս ենք արձակուրդ։ Ինչի բոլորին։ Եկեք հասկանանք արդյունավետները որոնք են, իրանց օգնենք, որ իրանց արդյունավետությունը մեծանա, իսկ ոչ արդյունավետներին օգնենք, որ իրանք ուրիշ դաշտ տեղափոխեն, որովհետև դա իրանց գործը չի։